առաջուժամը նա դիմավորել մեր այսօրվա առաջին հյուրերին։ Այո, պետական եկամուտների կոմիտեն տեղեկացնում է, որ շարունակվում են նոր չափանիշներով մաքսային ծառայողներ պատրաստելու դասընթացների շարքը։ Դասընթացը հաջողությամբ ավարտած մասնակիցները կստանան հավաստագիր և աշխատելու հնարավորություն մաքսային ծառայության տարբեր պաշտոններում։ Դասընթացը և դասընթացին առնչվող թեստավորումներն անցկացվում են անվճար, ովքեր կարող են մասնակցել դասընթացին և ինչ փուլեր պետք է հաղթահարեն մաքսավոր դառնալու ճանապարհին, կփորձենք հասկանալ մեր հյուրերի հետ զրույցի ընթացքում։ Եվ այսպես մեր տաղավարում է Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի ուսումնական կենտրոնի ուսումնական մասի պետ Գոր Վարդանյանը, Երևանի մաքսային սպասարկման կենտրոն մաքսատուն վարչության բացթողնման բաժնի ավագ մաքսային տեսուչ Նարինե Մալաքյանը և Երևանի մաքսային սպասարկման կենտրոն մաքսատուն վարչության փաստաթղթային հսկողության և գանձումների համակարգման բաժնի մաքսային տեսուչ Գոհար Մանուկյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եկեք գանք ամենասկզբից, երևի թե ձեզ հետ, ինչու առաջացավ առհասարակ այս միտքը անցկացնել դասընթացներ, ներգրավել ամենատարբեր մասնագիտություններ ունեցող մարդկանց այս գործին, կրթել նրանց և փաստորեն ունենալ նոր հետաքրքիր թիմ կազմ գործընկերներ։ Ահ, շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար։ Մենք դեռ նախորդ տարվանից արդեն մաքսային համակարգը նոր չափանիշերով ընդունելության գործընթաց ենք սկսել և սա արդեն մեր գործընթացի երկրորդ փուլն է։ Առաջին փուլով մենք համալրումներ կատարեցինք մեր Երևան քաղաքի մաքսատուն վարչությունում և այս փուլով արդեն նախատեսում ենք համալրումների շարքը մեր մարզային ստորաբաժանումներում և այս ձևաչափով ընդունելությունը էապես տարբերվում է նախկինում գործող ձևաչափով ընդունելության ընթացակարգերից, այստեղ մենք մասնակիցներից, հնարավոր դիմորդներից պահանջում ենք անգլերեն լեզվի որոշակի իմացություն, համակարգչային գիտելիքների որոշակի բազա, ինչպես նաև մասնագիտական նախնական գիտելիքներ։ Եվ մենք մինչև դիմորդներին արդեն աշխատանքի նշանակելը անցկացնում ենք երկ փուլ ուսուցում, առաջինը տեսական գիտելիքների փոխանցումն է և երկրորդը արդեն գործնական գիտելիքների փոխանցումը, որոնք որ իրականացում են մեր տարածքային ստորաբաժանումներում, մաքսատուն վարչություններում, մաքսակետերում։ Ինչքան ժամանակ են տևում այս դասընթացները, յուրաքանչյուր փուլը։ Առաջին փուլի դասընթացները ընդհանուր տևել են շուրջ 6 ամիս, բոլոր գործընթացների հանրագումարային տևողությունն է դա, իսկ այս փուլում որոշակի գործնական փուլի կրճատման հաշվին երևի 4 ամսվա ընթացքում կամփոփ ենք արդեն ամբողջ դասընթացը։ Շատ լավ, քիչ ավելի մասն իհարկե, քիչ ավելի մասն կխոսենք դեռ այս մասին, փորձենք հասկանալ ինչով է ձեզ հետաքրքրել այս նոր դասընթաց անցնելը և փաստորեն մաքսային աշխատող դառնալը, ինչ մասնագիտություն յուրաքանչյուր ունեք մինչև այդ, ինչը դրդեց գալ ես դեռ։ Եվ ոնց որ թե ստացվում է, որ դուք դասընթացը ավարտել եք, նոր եք դարձել աշխատանքից։ Ես այդ ժամանակ գտնվում էի աշխատանքային գործունեության ժամանակավոր դաթարում, այդպես ասեմ, առաջին մասնագիտությամբ կենսաֆիզիկ եմ, երկրորդ մասնագիտությամբ հոգեբան։ Այ քեզ տարբերություն, որտեղից որտեղ։ Տեսա հայտարարությունը ընդունելության, որոշեցի փորձել, առցանց դիմեցի, ստացա արդեն մասնակցության հաջորդ փուլերի հրավերները և այսպես շարունակ անցա հաջորդ փուլերը ու հիմա հպարտորեն գրում եմ մաքսային աշխատողի կոչումը պաշտոնում։ Այսինքն ձեզ համար ցանկություն էր, երազանքեր այս ոլորտում աշխատելը և եղավ հնարավորություն, թե ուղղակի որ կարդացիք, նոսիք ինչու չէ ու հետո նոր հասկացաք, որ ձեր տեղն է։ Երկրորդ տարբերակը ավելի մոտ է, որովհետև այդ պահին որոշեցի ուղղակի փորձել, այդպես պատահական դիմեցի ու հետաքրքրեց, քանի որ նախնական փուլի մեջ մտնում էր նաև մասնագիտական հարցերի պատասխանել, արդեն այդ փուլից ինձ հետաքրքրեց աշխատանքը և որոշեցի առաջ շարժվել։ Բայց եկեք հասկանանք, կենսաքիմիա, կենսաֆիզիկա, հոգեբանություն և կոնկրետ փաստագրական, կոնկրետ սառը առանց որևէ խորացումների մի մասնագիտություն նոր։ Ինչպես կարդինալ այդ 180 աստիճան փոփոխության որոշման եկաք ի վերջո։ Որոշ չափով ասեմ ձեզ, այնտեղ կան նաև մեզ մոտ ապրանքներ, որոնք փորձագիտական այդպես բաներ են պահանջում, ինձ մի քիչ օգնում են նաև իմ առաջին մասնագիտությունը, քանի որ կան ապրանքներ ֆիզիկական, քիմիական հատկություններով, հետաքրքրեց նաև այս ոլորտը ու դեռ հետաքրքրում է առաջ շարժվել, սովորել, իմանալ։ Հիմա մի քիչ ավելի շատ եմ այն տարածված Գոհարի պատմությունը լսեք, այո, ինչպես հայտնվեց։ Դուք ինչ էիք մինչև, ինչ մասնագիտ էիք։ Մասնագիտությամբ լրագրող եմ, ավարտել եմ Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետը։ Այդ ժամանակահատվածում գտնվում էի աշխատանքային դաթարում, հեռուստատեսությամբ տեսա հայտարարությունը, հետաքրքրեց, փորձեցի ուժերս փորձել։
Իսկ արդեն ընթացքում հասկացա, որ ինձ հետաքրքիր է, հետաքրքիր մասնագիտություն է, իսկ արդեն այսօր մեծ հպարտությամբ կրում եմ մաքսավորի կոչումը։ Ինչ լավ, որտեղից որտեղ նոր մասնագիտություններ են ձեռք բերվում։ Ես սա ուզում ասել, որ կար ժամանակահատվածում, օրինակ, եթե մենք համալսարանում ենք ուսանում, ապա այդտեղ 4 տարի, 6 տարի պիտի սովորես, որ նոր ունենաս նոր մասնագիտություն կամ մասնագիտացում։ Այս պարագայում, ինչպես պարոն Վարդանյանը նշեց, 6 ամսվա տրեյնինգներ, 6 ու 4 կամ ուսումնական փուլ, որից հետո դառնում են նոր մասնագետներ։ Հասցրեցիք 6 ամսում ամբողջապես տիրապետել մասնագիտությանը։ Գիտեք, գործընթացը այնքան խտացված է այդ 6 ամիսները, որ պատկերացրեք, մենք 6 ամիսների ընթացքում արդեն մինչև աշխատանքի անցնելը մեծ գաղափար ունեինք մաքսայինի թե գործնական առումով, թե տեսական առումով։ Իհարկե սկզբում դժվարություններ առաջացան, սակայն հին աշխատողների փորձի փոխանակման շնորհիվ այսօր կարող եմ ասել, որ մենք արդեն բավականին լավ պատկերացում ենք կազմում, օր-օրի մեր վրա աշխատելով արդեն ամեն օր զգում ենք փոփոխությունը։ Այստեղ բանալի բառը հին աշխատողներ եւ նոր աշխատողներ, նաեւ այս տանդեմն է։ Այո, սա է կա։ Ընկերներ, ավելի գործընկերներ։ Այս թեմայի շուրջ դեռ կհասցնենք զրուցել, բայց կարճատև գովազդային դադարից հետո։ Վերադարձանք բարեկամներ եւ այս պահին ուզում ենք հիշել եւ շնորհակալություն հետել մեր գործընկերներին՝ մանավանդ ինքնատիպ ձեռագրով եւ առանձնահատուկ մոտեցմամբ աչքին կաչքենտող ավանգարդ ծաղկի սրահին, որ բացի իրթարմ եւ բազմազան տեսականուց առաջարկում է մի շարք ծառայություններ։ Օրինակ, ֆլորիստիկայի պրոֆեսիոնալ դասընթացներում մի շարք այլ ծառայություններ, միջոցառումների պլանավորումներ, յուրօրինակ դիզայնի, քեյթրինգի, վիդեո եւ ֆոտո ծառայություններ եւ ոչ միայն։ Ավանգարդ ծաղկի սրահ ունի 2 հասցե սարյան 1 եւ Գայ Պողոտա 12 կոտորակ 10, հեռախոս 044 779 778։ Մեր գործընկերն է նաև Օրգանիկուս մուլտիբրենդային խանութների ցանցը, որտեղ ներկայացված են 2000-ից ավել օրգանական ու բնական խնամքի կոսմետիկ միջոցներ նախատեսված դեմքի, մարմնի եւ մազերի համար։ Սրահներում ներկայացված է էքսկլյուզիվ տեսականի, որոնք ունեն օրգանական կոսմետիկայի միջազգային հավաստագիր, գործում են տարատեսակ զեղչեր, հատուկ առաջարկներ։ Օրգանիկուսի յուրաքանչյուր հաճախորդ կզգա խորհրդատու վաճառողների առանձնահատուկ մոտեցումը, ինչը կօգնի ճիշտ ընտրություն կատարել խնամքի միջոցների հարցում։ Հասցեները հիշեք Dalma Garden Mall 2-րդ հարկ, Երևան Mall առաջին հարկ, հեռախոսի համարները ձեր էկրաններին են 055 62 53 02 եւ 095 62 53 02։ Facebook-ում, Instagram-ում էլ Organicus գծիկ Armenia։ Նշենք, որ մեր գործընկերն է նաեւ Energym Fitness ակումբը, որը մատուցում է կոմպլեքս ծառայություններ, երկու ընդարձակ մարզասրահ, որոնցից մեկը ընդհանուր է, մյուսը առանձնացված է միմիայն կանանց ու աղջիկների համար։ Նորագույն մարզասարքերով աջակցած ծառայում դες հետ կաշխատեն բացառապես որակավորված եւ հոգատար մարզիչներ, ինչպես նաեւ կարող եք օգտվել խմբային մարզումների, աղի սենյակի, շոկեբաղնիկի, սրճարանի, սպորտ բարի եւ այլ ծառայություններից։ Ձեր արդյունքը Energy մարզասրահում երաշխավորված է։ Հասցեն Պարույր ծավակ 51 կոտորակ 2։ Շարունակենք զրույցը։ Վերադառնանք, այո, մեր զրույցին։ Այո, եկեք պաշտոնները չասենք, որտեղ մի ամբողջ բլոկ մենակ պաշտոնները ասենք, այո։ Փորձենք ամենասկզբից գալ, հա, նաև չափորոշիչները, որոնցով որ ընտրվում են մարդիկ, որ կարող են ապագայում դառնալ մաքսային աշխատող, ինչն է կարևոր էստեղ, բացի նրանից, որ նշեցիք այս հիմնական կետերը, գուցե ինչ-որ հոգեբանական տեստեր, ստրեսակայնություն եւ այլն, ինչ որ գիտելիքներ, որ արդեն պիտի լինեն բացի այն բարձրագույն հիմնականից, դիպլոմից։ Տեսեք, ուրեմն մենք պարտադիր պահանջ ենք դրել բարձրագույն կրթության դիպլոմը, բայց քանի որ արդեն այս ժամանակահատվածում ունենք վերջին կուրսի ուսանողներ, ովքեր որ ավարտում են եւ 1-2 ամսվա ընթացքում արդեն կունենան դիպլոմներ, մենք նաեւ իրենց ենք հնարավորություն տալիս, որպեսզի դիմեն, մասնակցեն այս գործընթացներին եւ արդեն նշանակման ժամանակ, երբ որ կլինեն իրենց դիպլոմները, արդեն կկարողանան նշանակվել մաքսային ծառայության պաշտոնը։ Այո, դիմելու ընդհանուր ներողություն ընդհատում, իսկ ցանկացած տեսակ կրթության մասին այստեղ խոսքը բարձրագույն ոլորտային, այո, հա, ցանկացած բարձրագույն կրթություն, կրթություն ունեցող անձին հնարավորություն ունեն դիմելու դասընթացներին։ Ուրեմն դասընթացների առաջին փուլը մենք ընդունելության առաջին փուլը համակարգչային գիտելիքների ստուգում իրականացնում ենք, օտարլեզվի իմացության ստուգում, նախնական մասնագիտական գիտելիքների ստուգում, եթե այս փուլերը անցնում են։ Ներողություն, համակարգչային գիտելիքներ ասելով մոտավորապես ինչի մասին է խոսքը, տարական գիտելիքներ, թե մի քիչ ավելի խորացված։ Մենք Word եւ Excel համակարգչային ծրագրերի որոշակի իմացություն ենք ցանկանում, որ դիմորդները ունենան, որպեսզի իրենց աշխատանքի մեջ առավել կիրառվող այդ երկու ծրագրերից չդժվարանան։ Բայց առանձին ստացվում է առանձին ծրագիր կամ մաքսային ծրագիր,
որին որ նրանք ընթացքում տիրապետում են։ Այդ դա ներքին ծրագրերն են։ Հիմա Excel-ի հիմա վրա է ոնց հասկացա։ Որ դու Excel-ը ընդհանուր գրագրության եւ այլնի համար որ ծրագիր եւ հա։ Բան իրականում։ Օտար լեզու ասելով հասկանում ենք անգլերեն, թե անգլերեն եւ ռուսերեն լեզուներն ենք հասկանում օտար լեզուն եւ պահանջում ենք B1 մակարդակի իմացություն դա պատասխան քննական կենտրոններից ստացված։ Դա միջին ցածրն է, եթե որևէ մեկը։ Շատ բարձր չի։ Ովքեր որ չունեն նման սերտիֆիկատներ, մենք հենց մեր ուսումնական կենտրոնում կարողանում ենք շատ արագ կազմակերպել այդ տեստավորումները, ու այդ համապատասխան սերտիֆիկատները տրամադրում ու կցում ենք իրենց փաստաթղթերի փաթեթին։ Առաջնահերթություն։ Եվ երրորդ, ներողություն, եւ երրորդ կետում էլ մասնագիտական գիտելիքներ։ Նախնական, հա, մասնագիտական գիտելիքներ, բազային մասնագիտության, մաքսային գործի։ Մաքսային մասով բազային գիտելիքներ, որ տեսնենք ինքը առհասարակ ինչ պատկերացում ունի մաքսային աշխարհի մասին։ Հետո չափանիշերը շատ ցածր են դրված, հա։ Դրանից հետո, երբ այս երեք փուլերը հաղթահարեց ապագա գործընկերը, ինչ է հետո լինում։ Հետո մենք իրեն ուղարկում ենք ծանոթություն, որ եւ ձևաչափ կա բարեվարկության թերթիկ լրացնելու եւ ներկայացնելու, դա նոր, այսպես ասած, մոտեցում է, նախորդ առաջին անգամ նախորդ ընդունելության գործընթացում ենք կիրառել, բավականաչափ մանրամասն տեղեկատվություն է պարունակում այդ թերթիկը, որպեսզի մենք ապագա մեր գործընկերոջ մասին հնարավորին չափ լայն եւ ամբողջական տեղեկատվություն կարողանանք ստանալ այդ թերթիկով։ Իհարկե մենք նաև ստուգում ենք ներկայացված տվյալների ամբողջականությունը, հավաստիությունը, եւ եթե լինում են անհամապատասխանություններ, բնականաբար դա հարցազրույցի ընթացքում քննարկվում է, վեր է հանվում, եւ եթե ամբողջությամբ անձը համապատասխանում է մեր պատկերացրած մաքսային ծառայողի կերպարին, ինքը արդեն բնականաբար ընդգրկում է։ Այո, որն է այն պատկերացրած կերպարը ձեր։ Ենթադրում եմ, որ ամենակարևորը այս ինտերվյուի փուլն է, որտեղ հասկանում ենք, թե ով է ի վերջո արդյունքում նստած։ Մի բառով, եթե ասենք, ասենք այն բարևակ մաքսային ծառայողը այդպես։ Դու հերոմի գնա, կարող ես աղջիկներին նայել եւ տեսնել, թե ո՞նց պիտի լինի իդեալական տարբերակը։ Պարոն Վարդանյան, առաջնահերթություն արդյոք դիպլոմին, օրինակ մարդը ավարտել է, չգիտեմ, օրինակ համալսարանը եւ մարդը ավարտել է ժողը, որ ավելի մասնագիտական է նրա համար, եւ մեկը, որ ավարտել է, ենթադրենք, ժողի համապատասխան բաժինը, որովե ֆիզկուլտ ինստիտուտ կամ թատերական ինստիտուտ, այո, կամ արվեստի որևէ բուխ, ընդունելության փուլում որևէ առավելություն չունեն իրենք, սակայն դասընթացների ընթացքում, քանի որ դասընթացների բարբերաբար ընթացիկ գնահատումներ ենք մենք իրականացնում, ովքեր որ առավել մոտ են մաքսային ծառայության իրենց մասնագիտությունով, իրենք ավելի հեշտ են հաղթահարում եւ ավելի բարձր գնահատականներ են ստանում, քան մյուսները, եւ ովքեր որ ավելի բարձր գնահատականներով են ավարտում, իրենք վարկանիշային միավորների, ավելի բարձր վարկանիշային միավորներով ընդգրկում են մեր ցուցակներում, եւ իրենց նշանակումը, պաշտոնի նշանակումը առավել առաջնահերթորեն է կատարվում։ Եվ գիտենք, որ հազար մի բաժին ունի իրականում ՊԵԿ-ը, որպես այդպեսին, հա, ո՞նց ենք հասկանում, թե ում որ բաժնում, որտեղ աղջիկներն էլ երկու տարբեր բաժիններից են։ Կարող եմ ասել աղջիկները, արդյոք գուցե դիմելու ձևքը ավելի ճիշտ։ Տեսեք, մեր այս ամբողջ գործընթացի արդյունքում մենք պետք է համալրենք մեր մաքսային ծառայության վերակազմակերպող ստորաբաժանումները։ Հիմա հերթականությամբ մեր մաքսային ծառայության տարբեր ստորաբաժանումներ մենք վերակազմակերպում ենք, եւ վերակազմակերպման արդյունքում բնականաբար ամբողջ այդ ստորաբաժանումը համարվում է նոր կադրերով համալրման ենթակա ստորաբաժանում, եւ իմ նշած վարկանիշային ցուցակներից առավել բարձր միավորից ցածր միավոր սկզբունքով սկսում ենք նշանակումները կատարել, այսինքն հրավիրում ենք իրենց առաջ աշխատանքի առաջարկենք ներկայացնում, ովքեր որ ընդունում են աշխատանքը նշանակում են, ովքեր որ չէ, իրենք դեռ 3 տարի այդ վարկանիշային ցուցակում գտնվելու հնարավորություն ունեն, մենք պարբերաբար էլի մաքսային ծառայության, հա, տարբեր ստորաբաժաններ, թափուր պաշտոններ առաջանալու դեպքում իրենց էլի աշխատանքի հրավեր ենք ներկայացնում։ Գովազ, գնալուց առաջ մենք խոսում ենք նաև այս երկու սերունդներից, նրանք, ովքեր որ վաղուց կան ԵԿ-ում, մաքսայինում առհասարակ, եւ նրանք, ովքեր որ 6 ամսվա դասընթացից հետո են գալիս եւ համալրում շարքերը։ Պետք չի ավել է։ 6 հետո 4։ Չէ, ընդհանուր 6, հա։ Այդ հիմա արդեն 4։ Հիմա արդեն 4։ Ինչպես է ստացվում, այ ինչ զգացողություններ ունեն նրանք, ովքեր որ երկարատև աշխատել են այդտեղ, սովորել են, ո՞նց են ձեզ դիմավորում։ Նրանք ստաժ ունեն, եւ ահա եկան նորերը, նորեկները։
Անկեղծորեն ասեք, չեք ծեղվի։ Որի գեթերը մենք կտրելուն հնարավորություն չկա։ Իրականում շատ ջերմ իրոք վերաբերմունք կար մեր ավագործընկերների կողմից, առաջին իսկ օրվանից փորձի փոխանակում, միջավայրի հարմարեցում, աշխատանքին, գործընկերներին, ամեն ինչով զգացել ենք իրենց օգնությունը։ Իսկ զգացել եք տարբերությունը այն ինչը, որ դուք անցնում եք, սովորում եք 6 ամսվա կուրսում և գնում եք արդեն ամենը կիրառելու պրակտիկայի մեջ։ Նման էր, թե տարբեր էր, թե ավելի լավ կլիներ սկզբից գնայինք իբրև ստաժորներ, նայենք, նոր գնայինք սովորելու, առաջարկներ, ինչ-որ բաց կողմեր, նկատել եք թե ոչ։ Որքան էլ որ ասացի, այդ 6 ամիսը խտացված էին, մենք շատ բան սովորեցինք, թե տեսականորեն, թե գործնականորեն, բայց պիտի ասեմ, որ եթե չլիներ գործնականում, արդեն ամեն ինչ այլ է։ Հատկապես համակարգում, երբ ամեն ինչ շատ արագ փոխվում է, ամեն օր կարող են նոր փոփոխություններ լինել, եթե չլինեին փորձառու գործընկերների խորհուրդները, աջակցությունը, հաստատ շատ ավելի դժվար կլիներ։ Դուք որպես համալսարանականներ, կարծում եմ ինձ կհասկանաք, կամ ես ձեզ կհասկանամ որպես համալսարանականներ, որ մասնագիտական չափորոշիչներին համապատասխանել այդքան էլ հեշտ չէ, որովհետև ունենք լրիվ այլ կրթություն եւ այստեղ պետք է փոքր գոնե մինիմալ մասնագիտական գիտելիքներ։ Ինչպես ստացաք այդ մասնագիտական գիտելիքները առաջին հայտը լրացնելու ժամանակ։ Իհարկե դժվար էր, շատ դժվար էր, հատկապես երբ մասնակիցները, դիմորդները շատ խելացի պատրաստված մասնակիցներ են, բայց քանի որ կոնկրետ ինձ համար կար հստակ դրված նպատակ դառնալու, անցնելու այս փուլերի միջով եւ դառնալ մաքսային ծառայող, բոլոր դժվարությունները հաղթահարվեցին։ Իսկ ինչ ժամանակ պետք եղավ ձեզ, որպեսզի պատրաստվեք այդ վերջին ամենակարևոր քննությանը։ Գիտեք, բոլորովին ժամանակ չկար։ Մենք մի շաբաթ անցել ենք դասընթացներ, շաբաթվա վերջում քննություն, հաջորդ շաբաթը նորից առարկաներ տարբեր, շաբաթվա վերջում քննություն։ Նկատի ունեի այն ամենը առաջին հատվածին, երբ որ գոնե տարական գիտելիքներ է պահանջվում մաքսային գործում։ Կար ժամանակ, կարծեմ, եթե չեմ սխալվում, մի ամիս ունեինք առջևում։ Ահա, գրաթում։ Հիմա շատերը մեզ նայում են եւ շատերը կուզենան իմանալ, օրինակ, որն է ամենաբարդ առարկան, որին որ դուք բախվել եք։ Օրինակ, ինձ համար ամենաբարդը կրելներ իրավաբանությունը, եթե այդտեղ որևէ օրենսգիրք պիտի սովորես, օրենսգիրքից ինչ են կանցնում, այ թե այսպես հնարավոր է հասկանալ։ Ամենա ամենա ճակերտավոր ասած ամենա համեմատականության մեջ ամենաբարդ առարկան որն է ձեզ համար։ Տեսեք, իրականում ասեմ, օգնություն ՊԵԿ-ի կողմից կա բոլոր դիմորդների համար, որովհետև պետական եկամուտների կոմիտեն իր կայքում տեղադրում է այն հարթակը, որտեղից կարող ենք մենք օգտվել։ Հիմնականում ԵԱՏՄ մաքսային օրենսգրքից ենք օգտվել մենք, եւ ուղղակի պետք է զուտ սովորել համապատասխան հարցերին ճիշտ դիտարկումներ ունենալ, ճիշտ պատասխաններ, այնպես չի, որ մենք դա պետք է ամբողջ մենք գրքեր գտնենք, փնտրենք, գնանք, դա մեզ տրամադրվում էր։ Ուղղակի պետք է ժամանակ տրամադրել եւ սովորել։ Պաստորեն, ամեն բան հեշտացված է, ամեն բան ձեռքի տակ է, ունում եմ միայն ցանկություն սովորել եւ վերջում հանձնել։ Իսկ այս 6 ամիսների ընթացքում որքան ժամանակ է յուրաքանչյուր օր ձեզնից պահանջվել, ամեն օրային արդյոք դասերը, շաբաթվա մեջ 3 օր, քանի ժամ։ Առաջին 3 նախնական փուլեր անցնելուց հետո մեզ մոտ եղական տեսական դասեր, 5 շաբաթ մենք անցանք տեսական դասեր։ Յուրաքանչյուր շաբաթվա վերջում այդ շաբաթվա արդյունքներն էինք ամփոփում քննության տեսքով։ Հետո արդեն անցնել են գործնական պարապմունքների մոտ 8 շաբաթ, ճիշտ եմ հիշում, 10 շաբաթ։ Արդեն այդ ամբողջական փուլերը ավարտելուց հետո մենք եղել ենք հարցազրույցի, որտեղ եղել է վերջնական արդեն նշանակումները, այն ովքեր են հաղթահարել եւ արդեն նշանակել մասնակցել։ Ձեր համազգեստում դուք հիմա կրում եք ուսադիրներ, որտեղ որ ուզում ենք հասկանալ, դուք ինչ կոչում ունեք եւ նվազագույնը որն է, առավելագույնը որն է։ Եվ այստեղ հետո պարոն Վարդյանին կհարցնենք, արդյոք այդ կարիերայի աճ կարիերայի աճը պիտի լինի, նախատեսվում է, թե որտեղ որ դու ընդունվեցիր աշխատելու, այդտեղ էլ պիտի մնաս։ Մենք արդեն 6 ամիս է աշխատում ենք, մեր փորձաշրջանը ավարտվում է շուտով ու պիտի ստանանք լեյտենանտի կոչում։ Հիմա ձեր ենթա Մենք դեռ չունենք կոչում։ Մեկ գիծը ոչինչ չի նշանակում, շարքային եք։
Հա, տեսուչ։ Ինչպես։ Մաքսային տեսուչ։ Չէ, ուսադիների հետ են, տեսուչներ են։ Դեր չունեք։ Պարոն Վարդանյան, փորձաշրջանից հետո։ Փորձաշրջանից հետո, այո, ընդունեցին աշխատելու եւ ինչ պիտի անեն, որպեսզի նրանց կարիերան ստացվի։ Կոչումները բաժնից բաժին անցնելը աճեն, այո։ Տեսեք, մաքսային ծառայության օրենքը հստակ սահմանում է, որ թե մաքսային ծառայողը քանի տարի աշխատանքից անցնելուց քանի տարի հետո ինչ կոչման կարող է հավակնել եւ արժանանալ այդ կոչումը եւ բարբերաբար ինչպես մյուս ռազմական կամ ուժային կառույցներում մաքսային ծառայությունում եւս այդ աստղերի դրման կամ շնորհման հերթականությունը շատ հստակ պահպանվում է հիմա աղջիկները արդեն մոտակա ժամանակներս իրենց լեյտենանտի կոչումները կստանան, երբ եթե արդեն ժամանակը գա ստաժի մասով լինի, իրենք արդեն հերթական կոչումը կստանան եւ նշեցիք պաշտոնի առաջխաղացման հետ կապված, մենք մեր ուսումնական կենտրոնում պարբերաբար կազմակերպում ենք ընթացիկ դասընթացներ, նաեւ առաջխաղացման նպատակով դասընթացներ ենք իրականացնում, կարգը դեռ նոր է հաստատվել արդեն եւ յուրաքանչյուր հարկային եւ մաքսային ծառայող արդեն կարող է մասնակցել դասընթացներին եւ պատշաճ գնահատականներ, բավարար գնահատականներ ապահովելու դեպքում իրենք արդեն ենթակա կլինեն առաջխաղացման։ Այսինքն ով երբ պաշտոնի նշանակվեց, այնպես չի, որ ինքը պաշտոնից էլ դուրս է գալու աշխատանքի, ոչ, իրենք լայն հնարավորություն ունեն այդ սանդղակով բարձրանալ։ Ու շարունակական կրթության նաև ինչպես հասկանում եք։ Մեր զրույցը եկավ ինձ մի տեսակ, թե ուր տարավ քեզ մեր զրույցը, կհասկանանք կոմերցիոն դատարից հետո։ Որտեղ եմ եւ ինչ եմ անում եւ ուր կարամ լինեմ, ինչ անեմ։ Լավ, գնանք ավարտի գանք հասկանանք, այո։ Վերադարձանք սիրելի հեռուստայտող եւ շարունակում ենք խոսել ծրագրի մասին, դասընթացների ծրագրի մասին, որ արդեն ներդրվել է։ Իսկ նաեւ փորձենք խոսել հետաքրքրության մասին։ Արդյոք դիմորդների քանակը այնքան է, որքան դուք նախատեսում եք, թե գուցե ավել է, աղջիկներ թե տղաներ են ավելի շատ, նման նրբությունը։ Առանձնությունը ու մետրվում եւ նայած մասնագիտացում, նայած բաժին։ Առաջին փուլում, երբ որ նախորդ տարի հայտարարել էինք, շուրջ 2000 դիմորդներ ունեցանք։ Ճիշտ է, որոշները։ Ըստ էության հա, բայց շատ մարդիկ կային, որ առհասարակ մաքսային աշխարհը, մաքսային գործից պատկերացում չունեն, հա։ 100-ից ավել մարդիկ կան դիմեցին ու ընդհանրապես ոչ մի գործընթացի չեկան ու ոչ մի ձևով իրենք հասանելի չեղան, մենք չկարողացանք իրենց հետ կապ հաստատել։ Վերջին արդյունքում 2000-ից քանիսը մնացին։ 160 դիմորդ ունեցանք վերջին արդյունքում, ովքեր որ ստացան այդ սերտիֆիկատները, ու մոտ 140-ը նշանակվեցին, որոշները այդ պահին իրենց ներկայացված առաջարկը չեն ընդունել, սակայն իրենք մեր վարկանիշային ցուցակումներն են, իրենք 3 տարի դեռ հնարավորություն ունեն աշխատանքի առաջարկներ ստանալ, կստանան։ Իսկ այս տարի մի քանի 100 դիմում ունենք արդեն, հա, դեռ ընթացքի մեջ է, հա, մինչև մայիսի 5-ը ունենք դիմների վերջնաժամկետ, այս վերջին օրերին բավականին ակտիվ հոսքը ավելացել է։ Բարձրաձայնենք ինչպես եւ որտեղ կարող են։ Մինչև բարձրաձայնելը ուզում եմ հիշեցնել, ենթադրեցի ձեր ասացից, որ քանի որ անվճար է ամբողջ process-ը, դասը դիմելը, դասընթացները, հետո արդյունքում անցնել աշխատանքի եւ բնականը դրա համար ստանալ վճար, մենք սովոր ենք, չէ, ինչ որ բան անվճար է, լավ, փորձեմ հետո կորոշեմ։ Ամեն դեպքում լուրջ վերաբերվում ենք, որովհետև սա պետական աշխատանքի համար ամբողջ գործընթացը։ Եվ նաև դերը նշեցին շատ պատասխանատու է միջալոցի դեր կգան։ Շատ պատասխանատու, այո։ Եվ ինչ է իր հարցրել, մոռացա։ Չէ, անվճար իմաստով, որ տրամադրվում է գրականությունը կամ այլ մարդիկ ովքեր գալիս են, բացառապես անվճար։ Հա, բացառապես անվճար եւ դիմելու հնարավորություն ունենք, հա, մեր պետական եկամուտների կոմիտեի կայքում ունենք դիմորդ բաժին, այդ դիմորդ բաժնում ունենք հստակ ձևաչափ արդեն եւ ծրագրային այդ ապահովումներն ամբողջարարված են եւ պետք է ամբողջ փաստաթղթերը ներկայացվեն էլեկտրոնային եղանակով։ Ներբերվում հաջորդ ամբողջ ծրագիրը հուշում է արդեն։ Դասում աղջիկներից ըստ ամենայնի գոհարի համար սա 3-րդ դիմումն է, որտեղ առաջինը համալսարան, հետո մագիստրատուրա, 2-րդ դիմումը սա 3-րդն է, ոնց որ թե ստացվում։ Թե ընթացքում էլի կա։ Աշխատել եմ ընթացքում։ Ամբողջ 4-րդ, 5-րդ են։ Որտեղ որ լավ է, միշտ ուզում ենք, որ ոչ միայն մենք լինենք, այլ նաև մեր ծանոթները, ընկերները, ընկերուհիները, բարեկամները եւ այլն։ Սիրելի մարդիկ։ Սիրելի մարդիկ։ Ու մեկ խորհուրդ տվել կամ ով կար ձեր ընկերների մեջ, որ ձեզ հետ եկա, բայց վերջում ասես չէ, ոնց որ թե իմը չի։
Պատկերացրեք բոլորը ում ճանաչում եմ ընկերներից, ովքեր ինձ հետ դիմել են, մինչև վերջ հաստատակամ է եկել են։ Իհարկե նրանցից ոմանք չանցան, նրանցից ոմանք հիմա գտնվում են ռեզերվում, բայց նրանք ովքեր չանցան, ասեմ, որ այս տարի կրկին դիմել են ու սպասում են այս տարվա լավ պարապել են, ինչպես մենք ցույց էինք ընդունում, չէ՞, պարապում ենք հավաքած տարիների ժամանակ կգան, լիքվիդ չընկնենք հանկարծ տարբերակով։ Ահա։ Իսկ ձեր դեպքում ունեք արդյոք դուք ձեր շեքը, որ նաև ընթացքում վստահ եմ դասընթացների ընկերացել եք, տպավորությունները ձեր գործընկերների արդեն կամ նույն ռեզերվում գտնվող բացելի գործընկերների ամբողջ process-ից, այներ ինչ սպասում էիք ընդհանուր առմամբ, ավելի բարդ էր, ավելի արդյունավետ էր։ Շրջապատում չունեմ հետս դիմող մարդ, ընկերացել ենք արդեն տեսական եւ գործնական պարապմունքների ընթացքում, բավականին էլի նշեմ, լավ խմբեր էին ընդհանուր կազմվել, անցել են մեր խմբի, կարելի ասել, հիմնական բոլոր մասնակիցները, կապը պահպանում ենք, տարբեր բաժիններում աշխատում ենք, էլի ընթացքում հարցեր լինում են միմյանց փորձի փոխանակում, հարցերի ճշտում։ Միջև աշխատող դառնալը, դուք եղել եք սպառող, որևէ կապ ունեցել եք Մաքսայինի հետ կամ Պեկի հետ, որևէ խնդիր կամ որևէ առաջարկ, ինչ-որ մի ձև, ինչ-որ մի կերպ կապ ունեցել եք, թե ոչ թե այն կապը, որ մենք բոլորս ենք ակամա ունենում, այսինքն ցանկացած բան, եթե դու այլ ինչ-որ հստակ ավելի, հա, ուղղված մի բան։ Չէ, ընդհանրապես ոչ, որ մյուս բոլոր քաղաքացիները հավասար ամենօրյա կապը, ոչ ավելի սերտ։ Դուք էլ։ Երբևէ չեմ ունեցել, պարզապես այդ ժամանակահատվածը, երբ որ ցանկանում էի աշխատել, աշխատանք էի փնտրում, տեսա հայտարարությունը ու որոշեցի դիմել, գաղափար չունենալով բացարձակ, բայց հետո ընթացքում հասկացա, որ դա իմն է, հետաքրքիր է ու պիտի գնամ մինչև վերջ։ Եվ գնացիք, հիմա արդեն աշխատում եք, ինչպիսին է վերաբերմունքը սովորական շարքային մարդկանց, իրավաբանական անձանց, ովքեր գալիս են գնում են նրանց տեղյակությունը, արդյոք ինչ որ դուք ասում եք դրանք հասկանում են, եւ ձեր պրակտիկայի ընթացքում զգացել եք արդյոք նրանց տեղեկատվությունը, տեղյակությունը ավելի շատանում է, այսինքն սովորական մարդիկ, որ փորձում են առնչվել Պեկի։ Ինչի՞ պատճառները վարապետ։ Այո։ Դեք աշխատում եմ սպասարկման ոլորտում, շփվում եմ տարբեր մարդկանց հետ, թե ֆիզանձանց, թե քաղաքացիների, թե իրավաբանական անձանց, ոմանք տեղյակ են, ոմանք ոչ, փորձում ենք ինֆորմացիայով որքան հնարավոր է տեղեկացնել ավելի շատ ու ամեն անգամ օր-օրի իրենք ավելի գիտելիքներով հարուստ են։ Ինչ լավ։ Թե չէ մեր ժամանակով ընդհանրապես ոչի բանից չգիտեմ, ձեզ նման մարդիկ էլ չկային, որ ասեն այսա կարթան։ Եվ ամփոփելով մեր զրույցը, եւս մեկ անգամ մեր ժամանակի բարեկիրթ, հաճելի, շփման ամենատարբեր, այսպես նուրբ հմտություններով մաքսավոր ունենալու համար, դառնալու համար, եւս մեկ անգամ ասենք, ուր կարող են մարդիկ դիմել, երբ, ինչպես, խնդրեմ։ Դիմելու համար պետք է մուտք գործեն Պետական Եկամուտներ Կոմիտեի կայքը, Պետական Եկամուտներ, petyekamutner.am, ունենք դիմորդ բաժին, դիմորդ բաժնում ամբողջակ տեղեկատվությունը տեղադրված է եւ կան հղումները, որովոր բացվում է արդեն դիմելու էլեկտրոնային էջը։ Այդտեղից դիմում են, լրացնում են համապատասխան տվյալները եւ կցում են անհրաժեշտ փաստաթղթերը, և վերջնաժամկետը սահմանված է մինչև մայիսի 5-ը։ Այսինքն մինչև մայիսի 5-ը դեռ մի քանի օր կա, այսինքն ստացվում է հաջորդ շաբաթ, հա, գրեթե ամբողջությամբ աշխատանք։ Հաջորդ շաբաթը վերջին շաբաթն է։ Կարող եք դիմել եւ գուցե ձեր երազանքի մասնագիտությունը ձեզ այնտեղ սպասում է եւ ձեռքով է անում։ Անչափ շնորհակալ եմ զրույցի համար, ձեզ հաջողություն ենք մաղթում ձեր եւ ձեզ եւ ձեր գոհեկաներին, եւ իհարկե անցնում առաջ սիրելի հերոսայտող եւս մեկ անգամ հիշեցնելով, որ մեր տաղավարում էին Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի ուսումնական կենտրոնի ուսումնական մասի պետ Գոր Վարդանյանը, Երևանի Մաքսային Սպասարկման Կենտրոն Մաքսատուն Վարչության Բացթողնման Բաժնի ավակ Մաքսային Տեսուչ Նարինե Մալաքյանը եւ Երևանի Մաքսային Սպասարկման Կենտրոն Մաքսատուն Վարչության Փաստաթղթային Հսկողության եւ Գանձումների Համակարգման Բաժնի Մաքսային Տեսուչ Գոհար Մանուկյանը։